Ապրիլի 8-ին կալանավորվեց Սպայկայի տնօրեն Դավիթ Ղազարյանը։ Հայաստանի Պետականությունների կոմիտեն մեղադրում է Ղազարյանին հատկապես խոշոր չափերի հարկերից եւ մաքսատուրքերից խուսափելու մեջ։ Պեկի տվյալներով ընկերությունում բացահայտվել է մոտ 7 միլիարդ դրամի հարկերի չվճարման դեպք։ Ինքը Ղազարյանը հերքում է այդ մեղադրանքները։ Ապրիլի 9-ին ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել էր Արարատյան մաքսատուն եւ դժգոհ մնացել տիրող իրավիճակից, մասնավորապես սանիտարական պայմաններից եւ պետական խորհրդանիշների հանդեպ վերաբերմունքից։ Փաշինյանին մասնավորապես դուր չի եկել անկյունում դրված կեղտոտ դրոշը։ Նա հանձնարարել է աշխատանքից հեռացնել այցենյակի աշխատողներին։ Ապրիլի 10-ին Իմքայլի խմբակցության պատգամավոր Նարինե Թուխիկյանը ԱԺ կրթության, գիտության, երիտասարդության, մշակույթի եւ սպորտի մշտական հանձնաժողովի նիստի ժամանակ խոսել է Միր, ՕՐՏ եւ Ռասիա 1 ռուսական հեռուստալիքների հերարցակումը սահմանափակելու մասին։ Միաժամանակ Միր հեռուստալիքի տնօրեն Մերուժան Սարգսյանը կոչ արել Թուխիկյանին բացատրել, թե ինչ է նա կոնկրետի նկատի ունեցել խոսելով Միր հեռուստալիքի մասին եւ ինչն է դարձել նման հրապարակային ելույթի շարժառիթը։ Հիմա միայն ասեմ, որ որպես Միր միջպետական հեռուստարադիոընկերությունում Հայաստանի ներկայացուցիչ ցավում եմ, որ Տիկին Թուխիկյանը չգիտի կամ տեղյակ չէ, որ Միրը միջպետական ընկերություն է եւ ՀՀ կառավարությունը բաժնետեր է այդ ընկերությունում, ընդգծել է Սարգսյանը։ Ապրիլի 11-ին վերաքնիչ դատարանը մերժել է ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանավորման դեմ բողոքը։ Հիշեցնենք, որ Քոչարյանը մարտի 1-ի գործով մեղադրվում է սահմանադրական կարգը տապալելու մեջ։ Փետրվարի 12-ին հատուկ քննչական ծառայությունը Քոչարյանին առաջադրել է նոր մեղադրանք՝ առանձնապես խոշոր չափերի կաշառք վերցնելու հոդվածով։ Ապրիլի 11-ին ծանրամարտիկ Հակոբ Մկրտչյանը ոսկե մեդալ է նվաճել ծանրաբանտի Եվրոպայի առաջնությունում։ Միաժամանակ ըմբիշ Արսեն Հարությունյանը նվաճել է Եվրոպայի չեմպիոնի կոչում։